Բարև ձեզ։ Իրավունք TV-ի եթերում Լուրերն է։ Ռուսաստանցի հայտնի լրագրող հրապարակախոս հաղորդավար Վլադիմիր Սոլովյովի հաղորդման ընթացքում Ռուսիա Today հեռուստաընկերության գլխավոր խմբագիր Մարգարիտա Սիմոնյանն ուշագրավ բացահայտումներ է արել Հայաստանի մասին։ Ռուսիա Today-ի լրագրողները Հայաստանում իրականացրել են լրագրողական հետաքննություն և պարզել, որ Հայաստանի Հանրապետությունում ամերիկյան փողերով մարդկանց պատրաստել են օրինական իշխանության տապալման։ Ըստ Մարգարիտա Սիմոնյանի, ԱՄՆ-ի ֆինանսավորմամբ Հայաստանում տեղի ունեցած դասընթացի շրջանակում շուրջ 150 երիտասարդների սովորեցնում վարժեցնում են, թե ինչպես պետք է ստի, կեղծիքի և այլ հնարքների միջոցով հեղաշրջում կազմակերպեն և իրականացնեն իրենց երկրներում։ Այս մասին Իրավունք TV-ի տաղավարում զրուցել են քաղաքագետ Սուրեն Սարգսյանի հետ, որից մի հատված դիտեք տեսանյութում։ Չէ, կարծում եմ նորություն չէր, որովհետև դասընթացներ տարբեր երկրներում մշտապես անցկացվել են տարբեր ֆոնդերի կողմից ֆինանսավորվող, բայց այստեղ կարծում եմ մի քանի կարևոր բան, առանձնահատկություն պետք է առանձնացնենք։ Նախ պետք է հստակ գիտակցենք, որ ամերիկյան արտաքին քաղաքականությունը և ընդհանրապես ամերիկան որպես պետություն շատ հաճախ որևէ կապ չունի ֆոնդերի գործունեության հետ, որոնք համաշխարհային գործունեություն ունեն, այսպես ասենք, տարածում, ենթադրենք խոսենք Ջորջ Սորոսի մասին։ Սորոսը ունի իր արտաքին քաղաքական պատկերացումները, իր ֆինանսական անկախ միջոցները, իր ազդեցության գոտիները, որտեղ ցանկանում է ազդեցություն ունենալ, և գիտեք, որ իր այդ գործը անելու համար նա բացարձակ որևէ կերպով պետդեպարտամենտի, Սպիտակ տան կամ այլ պետական կառույցներից ոչ աջակցություն ունի, ոչ էլ ողջունում են իրականում շատ հաճախ։ Գիտեք, որ նաև Սորոսի ֆոնդերը արգելված են աշխարհի մի շարք պետություններում, այդ թվում Իսրայելում, Հունգարիայում, Ռուսաստանում, և գիտեք նաև, որ Միացյալ Նահանգների նախագահ Թրամփը անձնական թշնամական հարաբերություններ ունի Ջորջ Սորոսի հետ, Սորոսի հետ անձնական թշնամական հարաբերություններ ունի նաև Միացյալ Նահանգների նախագահի խորհրդական Ջոն Բոլտոնը, ով բավականին ազդեցիկ գործիչ է, և Սորոսը բավականին երկար պայքարել է նաև հենց Ջոն Բոլտոնի դեմ, և այսօր ըստ էության կամ իրավիճակ, որ Միացյալ Նահանգների իշխանությունները Սորոսի հետ ունեն պրոբլեմներ։ Հիմա այս ամենը հաշվի առնելով միշտ պետք է հասկանանք, թե ինչի մասին է գնում խոսքը, արդյոք այդ տրեյնինգները, որոնք կազմակերպվում են հասարակական կազմակերպությունների կողմից, հասարակական կազմակերպությունների ֆինանսավորման, ինչ-որ ֆոնդերի ֆինանսավորման, թե դրանք ուղղակիորեն կամ ուղիղ կերպով կազմակերպվում են Միացյալ Նահանգների կառավարության կողմից։ Նրանք շատ տարբեր բաներ են, և այստեղ հստակ պետք է տարանջատել այն տրեյնինգները, որոնք կազմակերպվում են պետական աջակցությամբ կամ հասարակական կազմակերպությունների։ Հայոց ազգային գվարդիան կինոռեժիսոր Արշակ Զաքարյանի գլխավորությամբ Սումգայիթի ցեղասպան կոտորածների օրը փետրվարի 26-ին Ազատության հրապարակում նախաձեռնել է «Մենք հանձնելու հայրենիք չունենք» խորագրով համազգային հանրահավաք։ Օրակարգում միայն մեկ հարց է. Հայազնի իր վերջնական ոչն է հայտնում աշխարհին տարածքներ խաղաղության դիմաց հայակործան թեզի հանդեպ։ Հանրահավաքին մասնակցել են բոլոր հայերն ու ՀՀ քաղաքացիները, ովքեր գտնում են, որ մեր հայրերի, եղբայրների, որդիների արյան գնով ազատագրված հայրենիքի ոչ մի հատված շշնամուն հանձնելու ենթակա չէ։ Թե արդյոք հանրահավաքին կմասնակցի ազգային ժողովի իշխող Իմ Քայլը խմբակցության պատգամավոր Սոֆիա Հովսեփյանը, որնի տարբերություն իր օրենսդիր գործընկերների հստակ դիրքորոշում էր հայտնել և ասել էր, որ անընդունելի է համարում խաղաղություն հողերի զիջման ճանապարհով հակի թեզը, իրավունք հետաքրքրվեց նրանից։ Աջակցություն հանրահավաքին իմ կողմից բնականաբար չկա, որովհետև կազմակերպողները հասարակական սեկտորի մարդիկ են, այսինքն քաղաքասարակությունն է նախաձեռնում։ Ես համացանցից եմ այդ մասին տեղեկացել, անկեղծ ասած մասնակցությունս չի լինելու, որովհետև կարծում եմ, քաղաքասարակությունն ինքը պետք է իր դիրքորոշումը հայտնի, և չեմ ուզենա իմ ներկայությամբ կամ ինչ-որ ձևով քաղաքականացնեմ այդ ամենը։ Մասնավորապես, ինքս իմ դիրքորոշումը ոչ թե նոր, այլ տարիներ շարունակ բարձրաձայնել եմ, այնպես որ իմ մասնակցությունը չի կարող այնտեղ լինել։ Ուղղակիորեն մնացած մանրամասներին չեմ տիրապետում, թե ինչ է լինելու, ովքեր են կազմակերպիչները, որովհետև տարբեր մարդկանց կողմից եմ տեսնում նախաձեռնողականություն։ Ամեն դեպքում ողջունում է նման նախաձեռնությունը, հարցին ի պատասխան Սոֆիա Հովսեփյանն ասաց. «Կարծում եմ, իրենց իրավունքն է, և չողջունելու իրավունք չունեմ։ Իրենք պետք է դա անեն, եթե գտնում են, որ անհրաժեշտություն է»։ Առավել մանրամասն կարդացեք իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։ Այսօր եթե դուք լիմոն ծախող տատիկին հանում եք փողոցից, գործարաններ եք փակում, օպտիմալացման եք գնում, դուք չեք կարող տնտեսություն զարգացնեք։ Հակառակը պետք է բոլորին տրվեր արտոնություններ։ Այո, ինչու՞ չէ, թող Երևանը դառնա Ստամբուլի բազար, որովհետև հենց այդ բազարը միլիոնավոր եկամուտներ է բերում այդ երկրին։ Իսկ եթե մարդը աշխատանքի խնդիր ունի, չի կարող տարածք վարձել ինչ-որ բան վաճառելու համար, ապա թույլ տվեք մարդիկ ազատ վաճառեն, թող աշխատեն։ Ես նկատի ունեմ սնունդի հետ կապված ապրանքները, որը իսկապես վտանգավոր է առողջության համար, բայց կանաչի, լիմոն, բուժի, խաղալիք սախողները, թոշակառուները զրկվեն օրվա հացից։
Ինչ է, մենք ՀԴՄ-ներով ենք զարգացնելու մեր երկիրը։ Եթե ներդրումներ չունենանք, ապա որքան ուզում են թող ՀԴՄ-ը խփեն, չենք զարգանալու։ Պետք է հարկային արտոնություններ տալ, մարդկանց հնարավորություններ տալ, պետք է թույլ տալ, որ մարդիկ փող աշխատեն, փոքր բիզնեսը զարգանա։ Ազատ լրագրողական ակումբում ասաց ռեֆորմիստներ կուսակցության նախագահ Վահան Բաբայանը։ Ասուլիսից այլ մանրամասներ դիտեք տեսանյութում։ Ես չեմ ասում, իհարկե, սննդի կամ չգիտեմ ինչ-որ բաների վերաբերյալ փողոցային առևտուրը, որը իրոք վտանգավոր է, հա, քաղաքացիների կյանքի և առողջության համար, բայց կանաչի ծախող կամ լիմոն ծախող այդ թոշակարուները, եթե իրենք գումար են վաստակում, ինչի համար, փուչիկ ծախող, խաղալիք ծախող, աշխարհում տենց բան չկա, աշխարհում կանոնակարգվում է իհարկե այդ ամենը, բայց թույլատրվում էլ է ինչ-որ սահմաններում, ինչ այդ ՀԴՄ-ներով ենք մենք զարգանալու։ Եթե ներդրումներ չեղավ, այդ ՀԴՄ-ները թող բոլորը խփեն 10 անգամ էլ ավել, մենք չենք զարգանալու։ Եվ այդ գիտակցությունը, որ հարկային բեռը ոչ թե պետք է ավելացնել, այլ պետք է հարկային ամնիստիաներ անել, պետք է մարդկանց արտոնություններ տալ, պետք է մենք մեզ զրկենք ինչ-որ բաներից, բայց թույլ տանք մարդիկ փող աշխատեն, փոքր բիզնեսը զարգանան։ Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրում խոսք անգամ չկա այն մասին, որ Արցախը պետք է դառնա բանակցությունների մասնակից, որի մասին մշտապես ասել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Այսօր լրագրողների հետ հանդիպման ժամանակ ասել է ԱԻՄ նախագահ Պաուլ Հայրիկյանը, անդրադառնալով կառավարության ծրագրին։ Հայտարարվում էր, որ Արցախի մասնակցությունը բանակցային գործընթացին Հայաստանի Հանրապետության կառավարության առաջնահերթություններից մեկն է։ Սակայն այդ ուղղությամբ մենք չտեսանք գործնական քայլեր։ Անկեղծ լինելու համար պետք է ասեմ, որ ստախոսին նրագրածները վերլուծելու մեջ որևէ առողջության չեմ տեսնում։ Մենք գիտենք, որ այսօրվա հեղափոխականների կառավարությունը ստախոսների կառավարություն է։ Ընդ որում, նրանք ամենակարևոր հարցերում են ստախոս։ Ըստ նրա, կառավարության ծրագրում ինչ էլ գրեն, միևնույնն է, վերջում պետք է ստեն, քանի որ նախորդ տարի, երբ ընդունվեց ներկայիս կառավարության ծրագիրը, կային հստակ խոստումներ, հատկապես ժողովրդավարության վերաբերյալ, սակայն դրանից որևէ մեկը մինչև այսօր չի կատարվել։ Երեք օրերի ընթացքում հանգիստ տեղներից նստած հետևում ենք, թե ինչպես է քննարկումը ընթանում։ Ազգային ժողովի ամբիոնից հայտարարեց Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը։ Մի բան ակնհայտ է, որ զարմանալիորեն քննարկումը որոշակիորեն անհանդուրժողական մտնորդում է ընթանում։ Զարմանում եմ, շատ քիչ առաջ ընդդիմադիր ուժը իշխանություն դառնալով ոնց այդքան արագ դառնում անհանդուրժող ընդդիմության նկատմամբ։ Մարդիկ այդ կարճ ժամանակահատվածում սկսում են ձեռք առնելով տարբեր ոչաբանական նեյրոլինգվիստիկ բաներով փորձել շեղել քննարկումը կամ ձեռք առնել քաղաքական մրցակիցներին եւ ոչ հակառակորդներին։ Այս առումով շատ լավ խոսք կա աստվածաշնչում։ Գայթակղություն լինելու է, բայց վայ նրան, ում միջոցով կլինի։ Գայթակղությունը կար, անցնել չափն ու սահմանները։ Մեր գործընկերները մեզ լավ ճանաչելով գիտեն, որ չի լինում այնպես, որ նման իրավիճակներում մենք չարձագանք ենք, ասաց նա։ Մարուկյանն անդրադարձավ նաեւ առաջ քաշած այն մտքին, որ աղքատությունը մարդկանց գլխում է։ Մտովի հետ եմ գնում 90-ականներ, երբ ես երեխայի։ Մենք այն ժամանակ, որ աղքատ էինք, միակ եւ անկրկնելի մեղավորը Լևոն Տեր-Պետրոսյանն էր։ 2000-ականներին, երբ աղքատ էինք, միակ եւ անկրկնելի մեղավորը Ռոբերտ Քոչարյանն էր։ Մինչեւ 2018-ը աղքատության մեղավորը Սերժ Սարգսյանն էր։ Մենք այդպես ենք սովորեցված։ Այդպիսին է մեր քաղաքական համակարգը, եւ գալիս է հեղափոխությունը ու հեղափոխության լիդերն ասում է, որ աղքատությունը մարդկանց գլուխներում է, ասաց Էդմոն Մարուկյանը։ Արդեն 12 օր հացադուլի մեջ գտնվող կինոռեժիսոր պրոդյուսեր Հովանես Գալստյանը այսօր լրագրողների հետ հանդիպման իշխանություններին կոչ է արել վերստանձնել տատիկիս Վարսերը ֆիլմի հանդեպ ունեցած պարտավորությունները։ Իմ գործընկերների համարտադրող կողմերի հետ երկար քննարկել եմ ստեղծած իրավիճակը։ Նրանք մտահոգված են խնդրով եւ կոչ են անում դադարեցնել հացադուլը, սակայն ես կոչտացնելու եմ իմ պայքարը եւ կոչով դիմում եմ Հայաստանի Հանրապետության իշխանություններին անհապաղ փրկել սեփական դեմքը, որովհետեւ դուք չեք կարող միջազգային կինոնախագծի իրականացման համար տալ երաշխիքներ, հետո չկատարել դրանք։ Դա Հայաստանը ներքաշելու է միջազգային դատավարության մեջ։ Դուք տվել եք պարտավորություն, ուրեմն պետք է ձեզ ենթակա կառույցներին հրահանգեք կատարել դրանք։ Վերստանձնեք ձեր պարտավորությունները ֆիլմի վերաբերյալ այդ ժամանակ, ես կսկսեմ մտածել հացադուլը դադարեցնելու մասին։ Հովանես Գալստյանը նաև արձանագրել է, որ այս 12 օրերի ընթացքում իրեն գործադիր իշխանությունից նույնիսկ մեկ մարդ չի այցելել։ Օրենսդրից այցելել են, բայց գործադիր իշխանությունից որևէ մեկն ինձ չի այցելել։ Մենք կարող ենք ունենալ ցանկացած կառավարություն, բայց չենք կարող ունենալ հակամարտկային հումանիզմի տարական չափաբաժնից զուրկ կառավարություն։ Ուրեմն հայտարարում եմ, որ մեր գործադիր իշխանությունը հումանիզմի տարական չափաբաժին չունի, ասել է կինոռեժիսորն ու շեշտել, որ այդ ամենը հաշվի առնելով կոչտացնելու է իր պայքարը։ Առավել մանրամասն դիտեք տեսանյութում։ Տեսնում եմ, թե ինչ իշխանության հետ մենք գործում ենք, որովհետև 12 օրերի ընթացքում գործադիր իշխանությունից նույնիսկ մեկ մարդ ինձ չի այցելել, օրենսդիրներից այցելել է, բայց գործադիր իշխանությունից որևէ մեկը ինձ չի այցելել։
Ես իհարկե չեմ սпасում նրանց այցելությանը, բայց սա մենք պետք է փաստենք, որովհետև եթե մենք կարող ենք ունենալ ցանկացած կառավարություն, բայց մենք չենք կարող ունենալ հակամարտկային հումանիզմի տարական չափաբաժնի զուրկ կառավարություն։ Ուրեմն ես հայտարարում եմ, որ մեր գործադիր իշխանությունը հումանիզմի տարական չափաբաժին չունի, հակառակ դեպքում գոնե նրանք հորդորով հանդես կգային կամ կգային ինձ այցելության։ Այս ամեն ինչը հաշվի առնելով, ես միայն կոչտացնելու եմ իմ պայքարը։ Ուրեմն ես կոչ եմ անում եւ կոչով դիմում եմ Հայաստանի հասարակությանը, հենվելով նրա վրա, ինչ որ ինձ իմ գործընկերներն են առաջարկել։ Ես հասկանում եմ, որ նրանք մի փոքր ավելի քաղաքակրթության առումով, չեմ կարող ասել նույնիսկ քաղաքակրթության առումով, բայց քաղաքացիական հասարակության առումով մի փոքր մեզնից առաջ են, այդ պատճառով են դրա վրա հույս դրել, բայց ես կոչ եմ անում առաջին հերթին ես կոչ եմ անում իհարկե Հայաստանի իշխանությանը, ուրեմն անհապաղ փրկել սեփական դեմքը, որովհետև դուք չեք կարող միջազգային կինոնախագծի մեջ տալ երաշխիքներ եւ չկատարել ձեր երաշխիքները։ Դա Հայաստանը ներքաշելու է միջազգային դատավարության մեջ։ Դուք տվել եք պարտավորություն, ուրեմն պարտավորեցրեք ձեր ենթակառույցներին կատարել այդ պարտավորությունները, վերաստանձնեք ձեր պարտավորությունը ֆիլմի հանդեպ, որպեսզի մենք սկսենք մտածել հանցադուլը դադարեցնելու մասին։ Ուրեմն իմ առաջի կոչը իշխանությանն է, ուղղակի հաստատեք օրինականությունը, ուղղակի ձեր դիրեկտիվաները հետևեք, որպեսզի իրագործվեն։ Հույսներդ մի դրեք եւ հղում մի արեք դատական իշխանությանը, այսպես թե այնպես մենք դատական իշխանությամբ շարունակելու ենք մեր գործընթացը, բայց դուք ձեր ստանձնած երաշխիքներին դեր կանգնեք։ Երկրորդը, ես դիմում եմ հասարակությանը, ես ներողություն եմ խնդրում հասարակությունից սա ասելու համար, սա իմ գործընկերների պարտադրանքն է եւ նաեւ իմ վերաբերմունքը։ Ես գիտեմ, որ մենք բոլորս ծանր սոցիալական կազմության մեջ ենք, բայց ես ձեզ կոչ եմ անում Ամերիա բանկում բացվելու է Տատիկիս Վարսերը ֆիլմի հաշվի համարները, եւ ես ձեզ կոչ եմ անում սատարել այս ֆիլմին ամենաչնչին գումարներով, որովհետեւ դուք արդեն դա արել եք, որովհետև Հայաստանի պետական բյուջեով կինոյի համար նախատեսված են գումարներ, եւ դուք արդեն ձեր հարկերից վճարել եք կինոյի համար, բայց ես ձեզ խնդրում եմ ամենափոքր չափաբաժնով աջակցեք այս ֆիլմին, վերջում կասեմ ինչու համար։ Երրորդը, ես դիմում եմ իշխանության մեջ գտնվող պարտեշտ չինովնիկներին, բարձրաստիճան պաշտոնյաներին և ազգային ժողովի պատգամավորներին։ Ուրեմն ձեր փետրվար ամսվա աշխատավարձերից փոխանցեք Տատիկիս Վարսերը ֆիլմի հաշվի համարներին ամենաչնչին հնարավոր նվազագույն գումարները։ Աջակցեք այս ֆիլմին, որովհետև ես կարծում եմ, որ այդպես պետք է անել։ Դա սկսվել է իմ կատակով, բայց դա լրջացավ այդ խնդիրը, եւ ես ենթադրում եմ, որ ձեզ համար դժվար չի կատարել դա եւ աջակցել ֆիլմին, քանի որ այդ թվում նաեւ ձեր իսկ մեղքով է, որ ֆիլմի հանդեպ ստանձնած պարտավորությունները չեն կատարվում։ Եվ չորրորդը, ես դիմում եմ Հայաստանի բիզնես էլիտային, ուրեմն աջակցեք այս ֆիլմին, որովհետեւ դուք տեսնում եք, որ իմ թիմի անդամները կարող են ձեզ ցույց տալ միջազգային շուկայի երաշխիքները, մենք ունենք երաշխիքներ միջազգային շուկայում հայտնվելու, եւ դուք տեսնում եք, թե որքան մեծ ժողովրդավարություն է վայելում այս ֆիլմը արդեն Հայաստանում։ Ուրեմն մի կասկածեք այս ֆիլմի հաջողության վրա եւ սատարեք այս ֆիլմին։ Ինչի է անհրաժեշտ այս ամեն ինչը, որովհետև հասարակական աջակցությունը միակ իրատեսական ուղին է, որ ես տեսնում եմ հացադուլը դադարեցնելու։ Ես իշխանության հետ որևէ հույս չեմ կապում, նրանք չեն ասելու, որ մենք սխալվել ենք, կներեք, չնայած մենք կհրապարակենք ծայնագրությունները եւ փաստաթղթերը կան, նրանք սխալ են թույլ տվել Տատիկիս Վարսերը ֆիլմի հանդեպ, ստանձնել են երաշխավորություն չեն կատարել, հետո հղում անելով տարբեր այլ խնդիրների վրա փորձել են կոչել այդ սխալը, բայց նրանք չեն ուղղել այդ սխալը։ Գիտեք ինչ, եթե պաշտոնական տեքստից դուրս կամ, սննդից հրաժարվող մարդը շատ բարի մարդ է դառնում, եւ ես որևէ թշնամանք չունեմ որևէ մեկի հանդեպ,
Ես առելի աջակցություն եմ ստանում հասարակության կողմից, շատ հուզիչ աջակցություն, ես շատ պինդ եմ, իմ կամքը շատ ամուր է, ես չեմ դադարեցնելու այս պայմանը, այս պայքարը, և ես մարտի 1-ին գնալու եմ նկարահանման հրապարը նախապատրաստական աշխատանքների։ Միակ բանը, որ մենք հաշվարկել ենք, դա մարտ և ապրիլ ամիսներին անհրաժեշտ գումարի չափն է նկարահանումները անելու և չվիժեցնելու ֆիլմի արտադրությունը, որպեսզի մեր գործընկերները ստանան երաշխիքներ, որ ֆիլմը շարունակվելու է, և իրենք էլ պատրաստեն իրենց նկարահանումները։ Ուրեմն ես ոչ եմ անում անել այդ աջակցությունները, և երբ նվազագույն գումարային շեմը կհավաքվի մեր բանկի հաշվի համարի վրա, ինչը ամենա նվազագույն հաշիվներով կազմում է 10 միլիոն դրամ, այդ օրը երաշխիքներ նաև ստանալով կառավարությունից, որ ֆիլմի համատեղ արտադրությունը, որ ֆիլմի հանդեպ ստանձնած երաշխիքները վերահաստատվելու են, այդ օրը ես կդադարեցնեմ հարցադրել։ Մինչև այդ օրը որևէ զիջում չի լինելու, ավելին ես չեմ բացառում, ես հազիվ եմ զսպում, բայց ես այսօր մինչև երեկոյան որևէ ադեկվատ պատասխան չստանալու դեպքում իմ մոտ կհայտնվեն նոր վրաններ։ Աստանայից մինչև Երևան, լույս է տեսել Զարուհի ամսագրի հատուկ համարը։ Համարում կարող եք ծանոթանալ Աստանայի պատմությանը, տեղեկանալ Ղազախստանի 20-ամյա մայրաքաղաք Աստանայի արտաքին քաղաքական, առողջապահական, տնտեսական ձեռքբերումների, հոգևոր կյանքի մասին, ինչպես նաև ընթերցել Ղազախ քաղաքական և մշակութային գործիչների բացառիկ հարցազրույցները։ Աստանայից մինչև Երևան, հարցրեք կրպակներում։ Երևան հյուրանոցը, որի ակտիվ պատմությունը ամուսնացած է։